Ապրոնը նստում է այն դարպասներից ներս, հսկում, հա, սիրում։ Ու ջուրն էր անցել։ Եկեք, եկեք, եկեք։ Ուշ, ուշ։ Բոլորով, բոլորով հետ ենք անցնում։ Խմբով, խմբով, եկեք։ Իրենք վազում են, պուճուրներն էլ են վազում։ Ինչպես միշտ, ջրի հերթ էր։ Մանուկինս, ոտիկներիս մոտ արի։ Գնա կեր, սիրունս։ Վայ, արի քեզի սիրեմ։ Ուշ։ Գժուկներ։ Հանգիստ, արի։ Սևուկ։ Արի, Սևուկ, արի։ Որ ցուքերի կհաճես։ Արի, սիրունս։ Սա իմ փիսոների ջերն ու ջուրը։ Հա, Լունտիկ, մուլտիկին էլ կասես գա ուտի։ Գնացի ես։ Կեր որ ցուկ ձեր։ Ջուրն էլ կա, կերն էլ կա, պուճուր։ Գնացինք, սիրունս։ Կեր որ ցուկս։ Ավրորան ներս անցավ, ջուրը կա, կերը կա, պուճուրները իրենց մոտ ունեն ինչ որ պետք է։ Ու նստել ես էստեղ, նեղված, հասկանում եմ։ Ինչ անեմ, չկա, պատասխանատու որդեգրող չկա, սիրունս։ Ես էլ արդեն գնում էի, ասում էի, Նիհարիկը չկա կամ նույն ինքը Բոբիկը։ Եկար, արի լավ հիմա։ Սիրունս, քնել էիր։ Լավ, արի ես անգամ ես մոտենամ, ոնց ես, լավ ես հիմա։ Դե գնացի։ Սամ ջան, արի։ Հա, Փիսո, դու էլ։ Քոնը կեր, ամեն դեպքում ջուր լցրեցի, սա Փիսո քոնն է։ Եթե չթողնի, ես քեզ ուրիշ կողմ կդնեմ, արի։ Կեր, Փիսո, իրար չեն վնասում, բայց Սամը ուզում է գա Փիսիկի ուտելիքը ուտի։ Սամ, դու քոնը կեր։ Ջուրը հազիվ խմում ես, հա։ Խմի, խմի։ Հասկացա, այստեղ սպասում ենք։ Հիմա, հիմա, հիմա։ Կեր պուճուր։ Դուք ունեք նաև ջուրիկ, երեկ եմ հարմարեցրել այնտեղ։ Ջուր էլ կխմեք, եղավ։ Չգիտեմ, այնպես գտնում եք ջուր, թե ոչ, հաջողություն։ Դուք երկուսով հենց էստեղ եք սպասում։ Ասա, նեղված եք։ Ի՞նչ ա պատահել։ Արջուկն ու սպիտակը մնացել են այնտեղ, իսկ այն քո ընկերուհին ուր ա, չի գալիս, հա։ Լավ, եկեք գնանք տեսնենք։ Ինչ-որ մեկը այն կողմերն ա, չեմ հասկանում, Նապոն ա, թե, այա, Նապոն ա, երկար ոտիկներով, որի պատճառով էլ ստացել ա Նապո անունը, ի դեպ։ Նապաստակի պես թռչկոտում է։ Եկավ, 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 թռչկոտելով Նապոն, ոտն էլ կաղալով, արի, լավ, գնացինք, եկեք, դուք էլ եկեք։ Ես չեմ դադարում նկարել այս աղբը, որի հեղինակը հաստատ շները չեն, պամպերսը, պլաստմասե շշերը, հա, արջուկս չեմ բերել կենդանիները։ Այ, եթե այս հատվածում կլիներ տեսախցիկներ, կկարողանայիք ֆիքսել ով ա բերել և կտուգանեիք ու հաջորդ անգամ շենքի կողքում գտնվող աղբամանը կնետեին և ոչ թե կբերեին այստեղ շպրտեին։ Եկեք, լավ, եկեք։ Հանգիստ թողեք, եկեք։ Նապո, տես, սպիտակը պոչը շարժում, ասում ա, ես էնտեղ եմ։ Հա, սպիտակ։ Գիտեմ, գիտեմ, լավ, հիմա հերթով։ Ուր ա ձեր ջրի ամանը, ամենակարևորը, երկու աման ջուր եմ բերել։ Էլի չկա, լավ, էլի։ Հանգիստ։ Նապո, քո շենքերի մոտ ցայտաղբյուրի ջուրը թափվում ա, դու գալիս ես իմ բերած ջրին, փոքր ամանը գտա, իբր մեծ էի բերել, որ մեծը լիներ, բայց չկա։ Հա։ Ինչ ա, հա, չան, այդքան տեղ չկարողացանք, եկել ես տոպրակից ես ուտում, լավ, մի հատ առանց նվոցների։ Ինչ ա, Նապո։ Նապոյին հակադեզայն փչիկ արեցի, որովհետև նկատեցի, որ քորում ա իրեն։ Նապո, ման արի գտնենք ձեր ջրի մեծ ամանը, տեսնենք մոտակայքում ա։ Խելոք։ Նապո, հանգիստ թող իրենց, արի դու։ Իրենք թող իրենցով։ Նապո, զգուշացնում եմ, ես չգիտեմ։ Այնտեղ ովքեր կլինեն առանց հաչոցի, հաչում են մի կողմ գնա, առանց հաչոցի, լավ, հասկացանք իրար, դե գնա։ Հաչան, այսօր չես հաչում, լավ։ Հելո, իջնի հետ։ Կապտացրել ես, գիտես։ Հանգիստ։ Իջի ասում։ Ստերջացվածը նստել է այնտեղ, սպասում է։ Հանգիստ ասացի։ Ձեն չեմ լսում, խելոք ուտում եք։ Արի հասկի, արի մի նվա։ Լավ ես, մի հատ ստուգենք ոնց է կարծես։ Նորմալ է։ Ահա, շատ լավ է, հրաշալի է։ Հա, սիրուն։ Չեք նեղացնում, հանգիստ։ Անիմաստ հաչում է։ Ես գնամ, կդադարեմ երևի։ Հաջողություն, հասկի ջան, դուք։ Իբր ինչ մի հաչացիք, դե գնա այնտեղ կեր։ Կերերը լցրեցի, անիմաստ բոլորով, անիմաստ հաչում էիք, որ ինչ, հը՞։ Փիսոյին հանգիստ թող, արի, Նապո։ Սովասներն եկան ուտելու, Նապո, դե արի։ Կերերը լցրեցի ու ուղղակի հեռացա, որովհետև այդ հաչանները շատ հաճախ հաչում են, երբ ես լինում եմ այնտեղ, կերերը լցնում եմ և հեռանում, սովածները կգնան կուտեն ամեն դեպքում։ Գուցե կարևոր չի նկարելը, որքան կուտեն ու մարդիկ չեն հարձակվի ինձ վրա։ Դե կներեք, ահա վախկոտը, մի հատ իրան նայեք էլ, ինքը արդեն այնքան այդպես հարմար տեղավորվել է ու չի էլ գալիս, դիմավորում, կգնաս կուտես այնտեղ կա։ Արջո, չարություն ես անում։ Ինչի լարեցիր այն խեղճ կատվին։ Դե չի կարելի, չէ՞։ Լավ, արի, արի, արջո, արի դուրս արի։ Գիտես, որ մի շենքում քեզ չեն սիրում։ Գիտես, չէ՞։ Մի հատ էլ կատու ես լարում, արի։ Կեր, արջո։ Սամ, թող ուտի։ Քոնը լցրել եմ, հենա մնացել ա, թող ուտի։ Դու ինչքան կերը կերել ես։ Փիսիկը անվտանգ ու բարեհաջող մտավ բոստան, բարձրացավ ծառի վրա, կիջնի ներքևը ինքը ապահով ա և կուտի, իսկ արջն ու Սամը մյուս անկյունում, մինչև մարդիկ կհայտնվեն։ Արջը որոշել ա տարածքի հսկողություն սահմանել։ Արջո ջան, բայց լավ կանես գնաս, հը՞։